Որդին հորը տնից դուրս շպրտեց մինուս 20 աստիճան ցուրտ եղանակին։ Ծերունին գրեթե ուշաթափվում էր ցրտից, երբ զգաց տաք հպում այտին, երբ հազիվ բացեց աչքերը, սառեց տեսածից։ Ջորջն իր ամբողջ կյանքում ապրեց իր ընտանիքի համար։ Նա 40 տարի աշխատել է գործարանում, երբեք բաց չթողնելով ոչ մի հերթափող, միշտ աշխատելով լրացուցիչ ժամեր, որպեսզի ընտանիքը միշտ գումար ունենա։ Նա եւ իր կինը կառուցեցին տուն, որտեղ մեծացավ նրանց որդին՝ Մայքը։ Ջորջը նրան սովորեցրեց շախմատ խաղալ, օգնեց տնային աշխատանքներին եւ բացատրեց, թե ինչպես է ճիշտ բռնել գործիքը։ Նա վստահ էր, որ ծերության ժամանակ մենակ չի լինի։ Երբ Մայքլն ամուսնացավ, ամեն ինչ աստիճանաբար փոխվեց։ Սկզբում դա միայն մանրուքներ էին։ Նրա հարսին դուր չեկավ սկեսրերի մեկնաբանություններն այն մասին, որ նրա իրերը ծալում է հին ձևով կամ հեռուստացույցը չափազանց բարձր է միացնում։ Հետո նրանք սկսեցին խոսել անձնական տարածության մասին։ Մայքն ավելի լուր դարձավ եւ աչքերը շրջեց։ Ջորջին տեղափոխեցին մի փոքրիկ սենյակ, ապա առաջարկեցին ժամանակավոր տեղ գիշերօթիկ տանն ապրելու համար։ Երբ նա վերադարձավ, նրա իրերը գնացել էին եւ սենյակը վերածվել էր մանկական սենյակի։ Այդ երեկոյան որդին երկար ժամանակ չնայեց նրա աչքերի մեջ եւ հանգիստ ասաց, որ դա բոլորի համար լավագույնը կլինի։ Ջորջը չվիճեց։ Նա վերցրեց մի փոքրիկ պայուսակ եւ դուրս եկավ տնից։ Ցուրտը կծում էր նրա դեմքը, քամին ծակում էր վերարկուն։ Նա երկար քայլեց փողոցով, մինչև ուժերը սպառվեցին։ Այգում նա նստեց նստարանին, զգալով, թե ինչպես է ցուրտն աստիճանաբար խլում իր մարմնի ջերմությունը։ Նրա մատները թմրեցին, շնչառությունը դժվարացավ։ Նա գլուխը կախեց եւ գրեթե ոչինչ չզգաց։ Հետո հանկարծ ինչ-որ մեկը տաք ձեռքերով նրբորեն դիպավ նրա դեմքին։ Ծերունին դժվարությամբ բացեց աչքերը եւ սառչեց տեսածից։ Նա դժվարությամբ բացեց աչքերը եւ տեսավ իր առջև մեծ շան դեմք։ Շունը համառորեն քթում էր այտը, խփում էր դեմքին, լիզում ձյունը։ Նրա մտքում մի անհանգստացնող միտք անցավ, որ կենդանին պատրաստվում է հարձակվել։ Ջորջը փորձեց հեռանալ, բայց մարմինը հազիվ հնազանդվեց։ Մի վայրկյան անց տղամարդու ձայն լսեց։ Հանգստացիր, Ռեքս, լռիր։ Մոտ 40 տարեկան մի տղամարդ, հագած տաք բաճկոն, հայտնվեց նրա կողքին։ Նա արագ կռացավ, ուշադիր նայեց ծերունուն եւ դիպավ նրա ձեռքին։ Պապիկ, կարող եմ օգնել քեզ, ինչ է պատահել։ Ջորջը փորձեց խոսել, բայց իր շուրթերը չէին արձագանքում, նրա լեզուն թմրած էր։ Նա միայն թույլ թափ տվեց գլուխը։ Տղամարդը հասկացավ, առանց խոսքերի։ Նա զգաց քո հոտը ձյան տակ, ասաց տղամարդը ծերունուն, ծածկելով շարֆով։ Մենք անցնում էինք եւ Ռեքսը հանկարծ այնտեղից վազեց եւ սկսեց հաճալ։ Տղամարդը զգուշորեն վերցրեց Ջորջին, գրեթե գրկում տարավ մեքենայի մոտ եւ միացրեց ձեռուցիչ։ Շունը ոչ մի քայլ չշարժվեց, նստեց նրա ոտքերի մոտ եւ դիտում էր նրան։ Նրանք մեքենայով գնացին տղամարդու տուն։ Այնտեղ Ջորջին պարկեցրեցին բազմոցին։ Նրա ձեռքերը շոյեցին, նրա տակ թե տանք եւ ապուր տվեցին։ Նրանք երկար ժամանակ պետք եղավ ուշքի գալու համար, բայց աստիճանաբար նրա շնչառությունը հանդարտվեց եւ մատները նորից զգացվեց։ Մի անհանգստացիր, դու տաք ես, հանգիստ ասաց տերը։ Ամեն ինչ լավ կլինի։ Այդ գիշեր Ջորջը երկար ժամանակ անց առաջին անգամ խաղաղ քնեց։ Առավոտյան տղամարդը հարցրեց նրան իր ընտանիքի եւ այլնի մասին, թե ինչպես է նա հայտնվել փողոցում։ Ծերունին խոսում էր դանդաղ ու հանգիստ, բայց նրա ձայնն այլևս չէր դողում։ Մի քանի օր անց տղամարդը օգնեց նրան հավաքել փաստաթղթեր, կապվեց սոցիալական ծառայությունների հետ եւ գտավ լավ խնամքի կենտրոն, համապատասխան պայմաններով։ Ջորջին ընդունեցին, առանց որևէ հարցի։